Իմ վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանը, բայց ես մի պատվիրակ եմ, դա էլ է որոշվելու համաժողովով եւ առաջի համարը ցուցակի օրենքով է նաեւ վարչապետի թեկնածուն եւ այն դեպքում, երբ որ որևէ կուսակցություն հավաքում է միանգամից 50 պլյուս ձայներ, ինչպես մենք հավաքեցինք 21 թվականին, առաջի համարը ավտոմատ դառնում է վարչապետ։ Բայց կան այդ 26 թվականին, ասես, պարոն Թորոսյան, 50 պլյուս 1 կհավաքի քաղաքացիական պայմանագիրը հաշվի առնելով ձեր այս պահի հանրային վստահության ցուցանիշը։ Ես կարծում եմ, այդ հարցի պատասխանը շատ լավ տրվեց մի քանի օր առաջ հենց վարչապետի կողմից 2021 թվականի 26 թվականի ընտրություններում կրկին հաղթելու է ժողովուրդը եւ ժողովուրդը կորոշի ով է լինելու մեր երկրի իշխանությունը մոտակա 5 տարիներին ի հեճուկս եւ ի հակադրում այն բոլոր ցանկությունների եւ պնդումների, որ ժողովուրդը լավ որոշող չէ, ժողովուրդը չի հասկանում ում է ընտրում եւ ես կարծում եմ, որ մենք մեր կատարած աշխատանքով եւ մեր ծրագրով եւ մեր տեսլականներով իրական Հայաստանի խաղաղության այնպիսի վստահություն ենք վայելում մեր ժողովրդի շրջանում, որ մենք հաղթելու ենք ընտրությունները։ Վաղը շաբաթ։